Բարև հեռուստադիտող բարեկամներ, այսօրվա իմ զրուցակիցը քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանն է, զրուցի հիմնական շեշտադրությունը վտանգված Արցախն է եւ տարածաշրջանային զարգացումները։ Բարև ձեզ, պարոն Շահնազարյան, պարզիցել պարզ է, որ այսօր համայն հայության ուշադրությունը եւ ոչ միայն համայն հայության, այլ միջազգային հանրության ուշադրությունը սևեռված է Արցախի վրա։ Եվ հետաքրքիր է, որքան էլ որ մենք վերլուծենք վերջին օրերի իրադարձությունները, կարելի ասել հարաբերական խաղաղությունը ինչ որ առումով հուշում էր, որ սպասելի է նման հարցակում։ Գիտեք, այն որ Ադրբեջանը կարող է նման հարցակում իրականացնել, իհարկե հուշող շատ հանգամանքներ կային։ Մենք բոլորս հասկանում ենք, որ ռազմական պոտենցիալ Ադրբեջանի չէր բավականացնում եւ չի կարող լայնածավալ պատերազմ ուղղել Արցախի դեմ եւ հաջողություն ունենալ այդ պատերազմում, սա միանշանակ է։ Բայց կային մի շարք գործոններ, որոնք ցույց են տալիս, որ նման սցենար պետք չբացառել։ Խոսքը վերաբերում է օրինակ Ադրբեջանի սոցիալ-տնտեսական իրավիճակին, այնտեղ սկիզբ առած ֆինանսական ճգնաժամին, հասարակության համար ստեղծված ծանր իրավիճակին։ Խոսքը վերաբերում է Ադրբեջանի նախագահի այդ ճգնաժամի ֆոնի ներքո Ադրբեջանի նախագահի ընտանիքի գործարքներին, համաշխարհային շուկաներում, հատկապես ոսկու արտադրման շուկաներում եւ անշարժ գույքի շուկաներում, որոնց մասին բացահայտվեց այս Պանամայի թղթապանակի մեջ այդ գործունեությունը եւ չեմ բացառում, որ ալևը փորձում էր ուշադրություն շեղել հասարակության այդ իսկապես ահռելի մեծ մախինացիաներից, որոնք իրականացնում են ինքը եւ իր ընտանիքի անդամներ անձապես իրենց անուններին շրջանառվում։ Խոսքը վերաբերում է Թուրքիայի թույլատրման տարածաշրջանում, նա դեռ հասկանում է, որ հետս հետե Թուրքիայի ազդեցությունը փոքրանում է, նա կորցել է իր դիրքերը Մերձավոր Արևելքում, կորցել է իր դիրքերը Սևծովի ավազանում, հատկապես օրինակ Ռուսաստանի միացումից հետո լուրջ պատերազմի մեջ է ներքաշված իր գիներսում, հետևս քրդերի հետ հակամարտության եւ այլ։ Այսինքն մի շարք գործոններ, հա, հետևում նաեւ միջազգային հանրության մեղմ ասած անտարբեր վերաբերմունքը տարածաշրջանային զարգացումներին եւ ընդհանրապես տարածաշրջանային անվտանգության համակարգին։ Այս ամենը գումարվեց իրար եւ հաստացի բաժակը, որը պահում էր դեռ, լցվեց, ինքը վերածվեց պատերազմ սկսելու փորձին։ Ինչու եմ ասում փորձը, որտեղ ես համոզված եմ, որ իսկապես լայնածավալ պատերազմ սկսելու որոշում Ալիևի մոտ չկա, հավանաբար կա ռազմավարության փոփոխության որոշում, այսինքն նրանք հասկացել են, որ օրինակ բանակցությունների միջոցով չեն կարող ապահովել այն խոստումները, որոնք իրենք տարիներ շարունակ տալիս են իրենց քաղաքացիներին, և տեսնում են, որ բանակցային սեղանին Ադրբեջանի դիրքերը թույլ է, չեն կարող Արցախ պահանջել ըստեն։ Չեն կարող դանել նաև պատերազմի միջոցով, բայց կարող են անել այսպես պատերազմի իմիտացիայի միջոցով, այսինքն լայնամասշտաբ և բայց կարճաժամկետ հարձակում ինչ-որ ռազմավարական դիրքերի գրավում, որից հետո փորձելու էին դա կապիտալիզացնել կամ բանակցությունների սեղանի ընթացքին, հա, իբր ցույց տալու, որ իբր նրանք պատրաստ են ռազմական ճանապարհով հարցը լուծել։ Կամ եթե իսկապես հաջող լիներ այդ գործողությունը եւ իրենց համար անգամ անսպասելի հաջողություններ ունենային ռազմիդաշտում, այն ժամանակ կանցնեն լայնամասշտաբ պատերազմի վերսկսման եւ փորձեն այս ճանապարհով խնդիրը լուծել։ Դրա համար շատերն են ասում, որ սա հետախուզություն էր հենց մարտով, եւ իսկապես դա այդպես էլ կա։ Իսկապես որ ռազմական փորձագետները այդ հանգամանքը նշում են եւ խոսում են նաեւ, որ Ադրբեջանի հետ պետք է խոսել իրենց լեզվով, ինչ բանակցությունների մասին կարող է խոսք լինել, եթե նրանք ջարդում են, կոտրում են, մորթում են։ Դիվանագիտությունը սա է Ադրբեջանի, իսկ այս վերջին պայմանավորվածությունը հասկանում ենք, որ Ադրբեջանը չի հարգում հրադադարը, վերջին պայմանավորվածությունը, որից ուզում է պայթունավտանգ իրավիճակ սանձազերծել, ինչ անել նման հակառակորդի հետ։ Գիտեք, իսկապես դժվար է այդ հարցին պատասխանել, հատկապես այս ագրեսիայի եւ այս սադրանքի ֆոնի ներքո, որովհետեւ այո, տեսնում ենք, որ գործ ունենք հակամարտկային մի էություն ունեցող դժնամու հետ, հա, որի համար որևէ սերբություն չկա, որի համար որևէ խոսքարժեք չունի եւ որը չի ցանկանում, ընդհանրապես չի ցանկանում պայմանավորվածություններ ունենալ հայկական կողմի հետ։ Սա ակնհայտ է, բայց դրան զուգահեռ կա նաև միջազգային հանրություն, որ այդպիսին չէ, եւ այդ միջազգային հանրությունը չպետք է տեսնի հայկական կողմին, կամ զուգահեռներ չպետք է տեսնի հայկական կողմի գործողությունները եւ Ադրբեջանի կողմի գործողությունների միջեւ։ Այսինքն բոլոր դեպքերում իհարկե ռազմական գործոնը կարեւոր է, եւ փառք Աստծո մենք կարողացանք հենց առաջին իսկ օրը հաստատի տապալել Ադրբեջանի այդ ցանկությունը, այսպես կարճ պատերազմի միջոցով ինչ որ արդյունք վերացելու։
vor aşcarin tristeți, vor Artsakhi Pashpanutyan Banaki, ինքնուրույն առանց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի աջակցության կարողացավ դիմակայել Ադրբեջանի ամբողջ այդ պետական պոտենցիալին. Այդ ռազմական խթի հիակելությունը, բայց սա պետք է կապիտալիզացնել դիվանագիտության դաշտում։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ այն մոտեցումները, որոնք հնչում են թե Հայաստանի Հանրապետության իշխանությունների շուրթերից, թե Արցախի Հանրապետության իշխանությունների շուրթերից, հայտարարությունները բանակցությունների միջոցով հարց շարունակելու, նրանք այնուամենայնիվ պետք է հնչեն։ Իհարկե հիմա դրան զուգահեռ պետք է ավելի մեծ ուշադրություն դարձվի նաև ագրեսիան դիմակայելու անհրաժեշտության, ինչը և արվում է։ Ինքը մեծ հաշվում, եթե խոսենք հայկական կողմի արձագանքների մասին, ապա կարծում եմ, որ դա մի կոմպլեքս է ռազմական, դիվանագիտական, տնտեսական գործողությունների, որոնք ամբողջացնում և լիարժեք արդյունավետ են դարձնում այն մարտավարությունը, որ ընտրված է Ադրբեջանի զսպելու համար։ Պարոն Շահնազարյան, տեսեք, միջազգային հանրության մասին եք խոսում, իհարկե արձագանքեց, ներկայացվեց, բայց ստացվում է այնպես, որ նորից եղան անհասցե հայտարարություններ, նորից այս պարագայում Ադրբեջանը մնաց անպատիժ։ Ինչու՞։ Ադրբեջանը անպատիժ չմնաց, Ադրբեջանի պարժեցին Արցախի պաշտպանության բանակի ծառայողները։ Սա դա չի քննարկում, դա այդպես էլ կա։ Որովհետև հիմա տեսեք ինչ տեղի ունեցավ։ Նրա մասին տարբեր շատ է խոսվել, որովհետև 2014 թվականի օգոստոսյան դեպքերից հետո, իսկ ես ավելի հետ կգնայի անգամ, կասեի Ռամիս Աֆարովի արտահանձնումից հետո, Ադրբեջանի նրա հերոսացումից հետո, պարզ դարձավ, որ հայ-ադրբեջանական հարաբերություններում, իրական հարաբերություններում մեկ գործընթացը տեղի ունենում, բանակցային սեղանի շուրջ և միջազգային ընկալումներում միանգամայն այդ գործընթացը տեղի ունենում։ Ինքն այս քաղաքական դիվանագիտական շփումները անհնարին ետ էին մնացել իրականությունից և չէին արտահայտում ամբողջությամբ այն իրավիճակը, որը առկա էր սահմանում։ Հիմա այդ ետ մնալու տրամաբանությամբ Ադրբեջանը պատերազմ սկսելու փորձ իրականացրեց և միջազգային հանրության կոչերը ճիշտ այնպիսին են, որոնք պետք է լինեն 2014 թվականի օգոստոսին, այսինքն մոտ 2.5-3 տարի ուշացված կոչեր և հորդորներ են հնչում, որոնք, որ առաջերքին սպառնալիք է հենց նույն այդ այսպես կոչված, չգիտեմ դա ինչի միջազգային հանրություն, բայց եթե խոսենք օրինակ արևմուտքի համար, հա, եվրոպական Ռուսաստանի համար, սպառնալիք է նույն Ռուսաստանի և նույն Եվրոպայի համար։ Պետք է Բրյուսելում դա պետք է հասկացած լինեին, օրինակ մերձավ արևելքի զարգացումներից հետո, երբ ակնհայտ երված, որ հակամարտությունը չսահմանափակվեց այդ տարածաշրջանով, ինքը ավելի մեծ աշխարհագրական սահմաններ ներառեց իր մեջ և տեղափոխվեց Փարիզ, տեղափոխվեց Բրյուսել, ես մինչ այդ Միացյալ Նահանգներում կային և այլն և այլն։ Ադրբեջանի ագրեսիայի հենց առաջին օրը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը իր մոտ հրավիրեց ԵԱՀԿ անդամ երկրների դեսպաններին և կարևոր ուղերձ փոխանցեց այդ պետություններին, որ գիտեք, մենք իհարկե հույսները ձեզ վրա չենք դնում, բայց իմացեք, որ այն ինչ տեղի ունենում մեր տարածաշրջանում, վաղ սպառնալիք է լինելու ձեզ համար, վաղը այդ վտանգի առջև դուք նույնպես կանգնելու եք և հիմա պահանջելով ադեկվատ մոտեցում, խոսում ենք հենց ձեր շահերից, որոշումը իհարկե Եվրոպայինն է, թող նրանք մտածեն, թե ինչ են ուզում անել, ինչպես են ուզում անել և ինչպես կփորձեն հետագայում ապահովել իրենց անվտանգությունը, բայց փաստ այն է, որ մենք մեր զգուշացումը արդեն տեղ ենք հասել, նաև շեշտել ենք, որ մեր մարտավարությունը հիմնվել է բացառապես սեփական ռեսուրսների վրա, կլինի կողքից աջակցություն լավը, չլինի, դե հիմա այդպես է։ Փառքու պատիվ իսկապես մեր զինվորին և մենք հասկացանք, որ մեր հույսը մենք ենք, մեր ապավենը մենք ենք և համայն հայության համախմբումը իսկապես սպասելի էր։ Բայց և Հայաստանի Հանրապետության նախագահ հիմնվելով այս կարևոր աջակցության, կարևոր ուժի ու ոգու հիմքի վրա, նաև նշեց, որ եթե այսպես շարունակվի, կճանաչվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախություն, ինչ է սա նշանակում։ Գիտեք, Արցախի ճանաչումը կամ ավելի ճիշտ չճանաչումը մինչ այս պահը, դա այն զիջումն էր, որ հայկական կողմը անում էր իրավիճակը կայուն պահելու և կանխատեսելի պահելու նպատակով։ Դրա մասին նախագահ Սարգսյանը խոսել է նաև Deutsche Welle-ի թղթակիցի հետ հարցազրույցում, երբ որ Գերմանիայում էր գտնվում աշխատանքային այցով, և ասում էր, որ մենք հասկանում ենք, որ Արցախի ճանաչման գործընթաց սկսելուց հետո պարզապես Ադրբեջանի համար բանակցելու որևէ այսպես տեղ կամ հիմք չեն թողնի։ Դա այն զիջումն էր, որը հայկական կողմը անում էր, և նախագահ Սերժ Սարգսյանը զգուշացրեց, որ
լայնամասշտաբ պատերազմ սկսելու դեպքում, իհարկե այդ գործընթացը հայկական կողմը կսկսի։ Դեպ ասեմ, որ Սերժ Սարգսյանի հայտարարությունից գրեթե 20 րոպե անց ադրբեջանյան արտգործնախարարությունը հայտարարեց, որ պատրաստ է հրադադարի ռեժիմ հաստատել սահմանում և չշարունակի այդ մարտական գործողությունը։ Այսինքն ակնհայտորեն երևում է, թե ինչքան է վախենում Ադրբեջանը այդ գործընթացի սկզբից, որովհետև լավ հասկանում է, որ ինքը չի սահմանափակվելու բացառապես Հայաստանի ճանաչումով Արցախի։ Ոչ, Արցախը ունի շատ բարեկամներ և բարեկամեցողներ աշխարհի բոլոր ծայրերում։ Մենք դա տեսնում ենք, որ առանց գործընթաց նախաձեռնելու, ավելին հայկական կողմից դա կարծես թե այսպես ստոպ տալու ռեժիմում, Միացյալ Նահանգների առանձին նահանգներ են ճանաչում Ավստրալիայում, են ճանաչում, չգիտեմ, Զելանդիայում և այլ։ Այսինքն Արցախի ճանաչման անհրաժեշտությունը հասունացել է միջազգային մակարդակ ընկալումներում, և եթե Հայաստանը նախաձեռնի կամ Հայաստանը եւ Արցախը նախաձեռնեն, սա լուրջ հաջողություններ ունենալու։ Իսկ պարոն Շահնազարյան, կապ ունի թե տվյալ երկիրը ճանաչելով Արցախի Հանրապետությունը որքանով է կապված տարածաշրջանի հետ։ Անկեղծ ասած, ոչ, բոլոր դեպքերում իհարկե աշխարհը փոքր է, և բնական է, որ ինչ-որ պետություններ, ովքեր գնան այդ քայլին, կարող են որոշակի ակնկալիքներ ունենալ թե Հայաստանից, թե Արցախից և այլն, կամ օրինակ այդ երկրներում ապրող հայկական սփյուռքից, սա միանշանակ այդպես է, բայց պետք է նաև հասկանալ, որ կա միջազգային համայնություն կոչեցյալը, որի անդամ են բոլորը, անկախ նրանից այդ պետությունը ճանաչված է, թե ճանաչված չի։ Իսկ Արցախը այսօր բացի նրանից, որ տարածաշրջանում ուժեղ գործոն է, ինքը նաև ընդհանուր Հարավային Կովկասի անվտանգության համակարգի երաշխավորողներից մեկն է, այսինքն պատերազմ Արցախում նշանակում է պատերազմ ամբողջ Հարավային Կովկասում, նշանակում է ամբողջ Հարավային Կովկասը դուրս է մնում միջազգային գործընթացներից որպես կայուն երկիր, որպես կայուն տարածաշրջան, որի վրա կարելի է հենվել, որտեղից կարելի է ազդել օրինակ Նյուրնբերգի վերքի զարգացումների վրա կամ Միջին Ասիայի զարգացումների վրա և այլն և այլ։ Այս տեսակետից Արցախի կարևորությունը մեծ է և դա բոլորը հասկանում են, եթե չլինի անմիջական շահ հենց Արցախի հետ հարաբերվելու, չնայած վստահ եմ, որ կլինի, հաշվի առնելով նաև Արցախի բնական ռեսուրսների հարստությունը, թե ինչ կարող առաջարկել ընդհանրապես Արցախը ամբողջ մարդկությանը, բայց դա մի կողմ դրած, տարածաշրջանային շահերի մակարդակում իհարկե նման հետաքրքրություններ կան բոլոր այն պետությունների մեջ, ովքեր ունեն ակտիվ միջազգային հարաբերություններ։ Պարոն Մելիք Շահնազարյան, անդրադառնանք Արցախի նախագահի ելույթին և այն հիմնական շեշտադրումներին, իհարկե կարևորվեց, որ Հայաստանը դաշնակից է, փոխհամագործակցության մասին խոսվեց, իհարկե Հայաստանը 94 թվականի զինադադարից այս կողմ կատարում էր բոլոր պարտականությունները ապահովելով Արցախի ժողովրդի նաև անվտանգության հարցերը, բայց նաև նշվեց, որ Արցախը պետք է լինի բանակցային կողմ, պետք է ներկայանա որպես բանակցային կողմ և շատ այլ շեշտադրումներ եղան։ Արցախը վաղուց պետք է վաղուց ժամանակն է, որպեսզի նա կատարի նույն այն քաղաքական գործառույթները, որոնց իրականացումը թույլ է տալիս անել, դատելով այն դերակատարումից, որ ունի պաշտպանության բանակը։ Այսինքն պաշտպանության բանակը լուծում է այսօր ոչ միայն անվտանգության խնդիրը, այլ ինչպես արդեն ասացի, տարածաշրջանի համար լուրջ նշանակություն ունի, և դա բավական մեծ քաղաքական գործառույթ է, որը արտահայտողը ցավոք սրտի Արցախի Հանրապետությունը չի մինչ օրս։ Ավելին ասեմ, անգամ Հայաստանի Հանրապետությունը մինչև վերջ չի արժևորում այն մեծ դերակատարումը միջազգային ընկալումներում, հա, այն մեծ դերակատարումը, որ ունի հայկական բանակը տարածաշրջանում և հանդես չեն գալիս որպես տարածաշրջանի անվտանգության հիմնական երաշխիքներ։ Այս տեսակետից իհարկե կարևոր է, որ Արցախի Հանրապետությունը նման հայտ է ներկայացնում, և նաև բնական է, որ այդ հայտը առաջի թիրախը պետք է լինի բանակցային գործընթացի ներգրավելու։ Գիտեք, ես միշտ դրա մասին խոսել եմ, որ եթե անկեղծ լինենք քաղաքական տեսակետից, քաղաքագիտական ճիշտ տեսակետից, բանակցային գործընթաց երբեք չեր եղել։ Կա մի ֆորմատ, Մինսկի խումբը, որը քննարկում էր քաղաքական հարցեր տարածաշրջանի վերաբերող ընդհանրապես։ Իհարկե ներողություն, որ ընդհատում եմ, բայց նաև խոսվեց այս մասին, իհարկե շնորհակալություն հայտնվեց, որ մինչև ապրիլի 1-ը հարաբերական խաղաղությունը այնքան որքանով պահվել է, բայց նորից անհասցե։ Ես հիմա դրա մասին էլ կասեմ, անհասցե հայտարարությունները դեռ մի կողմ։ Վերեցին նրան, որ սանձազերծեց Ադրբեջան այս իրավիճակը։ Դրանք դեռ մի կողմ։ Մինսկի խումբը դա մի ձևաչափ է, որտեղ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Ռուսաստանը համաձայնեցնում են իրենց տարածաշրջանային
քաղաքականությունը հայկական կողմի հետ եւ ադրբեջանի հայաստանի հարաբերության եւ ադրբեջանի արցախը ներգրավելով այդ բանակցային ֆորմատի մեջ ըստ էության ներգրավում է ոչ միայն խաղաղության ապահովման այդ գործընթացին այլ նաեւ ավելի մեծ քաղաքական գործառույթները վերցնում իր այսինքն դառնում է ընդհանուր տարածաշրջանային քաղաքականության քննարկման մասնակիցներից այստեղ տոն հաղորդող կողմերից մեկը Իսկ խմբը որպես միջնորդական առաքելություն, այսինքն չէ համանապակում բացառապես միջնորդական առաքելություն, ավելի մեծ առաքելությունը հենց այս համաձայնեցումն էր քաղաքականության տարածաշրջանային մակարդակով։ Բայց որպես միջնորդ կողմ, իհարկե բավական լուրջ ջանքեր են ներդրել, եւ ավելի քան 20 տարի փաստացին տարի մի քանի անգամ տարածաշրջան այցելելով հնարավոր եւ բոլոր անհնար տարբերակները դրել էր թե հայկական կողմի սեղանին, թե ադրբեջանական կողմի սեղանին, փորձելով ինչ-որ չափով լուծումներ գտնել։ Ես անկեղծ ասած, որպես քաղաքագետ, որպես անվտանգության հարցի մասնագետ, ես լուրջ մեղադրանքներ չունեմ այս ֆորմատին։ Նրանք գործիքակազմ չունեին, գործիքակազմ ուներ Միսկի խմբի համանախագահ երկրները, հենց անձամբ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ այլն, բայց ինքը համանախագահության այդ ինստիտուտը գործիքակազմ չուներ պարտադրել Ադրբեջանի խաղաղություն։ Իհարկե, հասցեավորված մեղադրանքներ էին պետք, սա Միսկի խմբի բաստողումներ, եւ սա այն գործոններից մեկն է, որի մասին մենք հաղորդման սկզբում խոսեցինք, որ նպաստեց, որ Ադրբեջանը գնա այդ քայլին, բայց հիմնականը չէ, ոչ էլ առաջի հնգյակի մեջ չէ մտնում այս կողմը։ Դրա համար ես համոզված եմ, որ Միսկի խմբը պետք է պահպանել եւ Ադրբեջանի բոլոր այն ջանքերը, որոնք ուղղված են տապալելու այդ ֆորմատը կամ հարցը միջազգային այդ հարտակներ տեղափոխել, դա պետք է պայքարել դրա դեմ եւ ցույց տալ, որպեսզի նման բան տեղի ունենալ։ Մինսկի խմբը ըստ էության արտահայտում է մոտավորապես ուժերի այն հավասարակշռությունը, որը թույլ է տալիս խոսել, որ այդ շրջանակներում կարող ենք անկաշկանդ կամ առանց ճնշումների որոշակի բանակցային գործընթաց սկսել։ Իսկ դե ինչու ասեցի, որ բանակցային գործընթաց չկա, որտեղ 20 տարի շարունակ մենք ընդամենը խոսում ենք նրա մասին, թե ինչ սկզբունքներով կարող է լինել այդ բանակցային գործընթաց, ինչ սկզբունքների վրա կարող է նվաստին մետ։ Հրճակվեցի Մալեզյան սկզբունքները, որոնցից մեկն է խոսում է փոխադարձ վստահության մթնոլորտի ստեղծման և այլնի մասին։ Այդ սկզբունքը խախտեց Սաֆարովի արտահայտումից հետո, և երբ որ ասում է, որ անհույսի հետ է մնացել գործընթացները, հենց այն նկատում եմ, որ անգամ սկզբունքները չկարողացան համաձայնեցնել և անգամ քաղաքական մակարդակում հնչեցված թեզերի դեմ իրական աշխատանք է տարվում Ադրբեջանի կողմից, այն ժամանակ արդեն պետք էր հասկանալ, որ Ադրբեջանը գրոշի արժեք է տալիս բոլոր այդ սկզբունքների, մոտեցումներին եւ այլն, եւ իրականում ժամանակը օգտագործում է սեփական ռեսուրսները ավելացնելու, հա, ռազմին հնարավոր պատերազմի նոր պատրաստվելու եւ այլնի համար։ Մենք տեսանք, որքան էլ որ պատրաստվում է, այդուհանդերձ մարտունակ չէ։ Սա փաստ է, և այս պարագայում հետաքրքիր է, թե որն է Ռուսաստանի դերակատարումը։ Մեծ հաշվով, մեծ թվով Ադրբեջանը Ռուսաստանի համար հանդիսանում է ռազմամթերքի խոշոր իրացնողը, և բացի այդ, նաև ինչ-որ առումով տարածաշրջանում Իրանի հետ նաև տնտեսական կապի կապող օղակ է։ Ել չեմ խոսում Թուրքիայի և Ադրբեջանի միջոցով հնարավոր ձեռքսեղման հնարավոր հարթակ է։ Միանգամայն ճիշտ եք նշում, հարկե Ռուսաստանը որոշակի դերակատարում ունեցավ հրադադարի հաստատման տեսակետից, մենք գիտենք, որ հենց ռուսական կողմի առաջարկով է, որ Մոսկվայում հանդիպել են Ադրբեջանի և Հայաստանի գլխավոր շտաբերի պետերը, և ինչ-որ համենայն դեպս այդ ակտիվ փուլը հնարավոր եղավ կասեցնել, բայց բոլոր դեպքերում ակնհայտ է մի բան, որ Ռուսաստանը այս հակամարտության մեջ չի ցանկանում լինել կողմերից մեկի աջակիցը։ Դա չի համապատասխանում այն դրամաբանությանը, որը կա ռուս-հայկական հարաբերություններ, դա դաշնակցային հարաբերություններ են, միանշանակ այդպես է, և մենք տեսնում ենք, որ հայկական կողմը բավական լուրջ դժգոհություններ ունի Ռուսաստանից, ընդ որում չի թաքցնում այդ դժգոհությունները։ Դա արտահայտվել է թե վարչապետի մակարդակով, թե երկրի նախագահի մակարդակով, երբ որ ընդունեց Մեդվեդևին, բացահայտ ասեց մեր դժգոհությունների պատճառները և այլն և այլն։ Բայց նորից արդեն, ինչպես նախագահը ասել է, պետք է գալ այն եզրակայության, որ դաշնակից դաշնակից, բայց պետք է վստահ լինենք և ամեն ինչ պլանավորենք, հենվելով բացառապես մեր ուժերի վրա, կօգնեն, լավ է, ոչ, թե այսպես է ստացվում։ Իրական Ռուսաստանը պարզապես կարծում եմ փորձում է լինել, այսպես ասած, ամբողջ տարածաշրջանի համար
գերակա դիրք ունեցող պետություն։ Նրանք ըստ էության կարծում են, որ աջակցելով մեկին կզրկվեն մյուսի հետ, համագործակցելու հնարավորությունից եւ այլն, բայց հիմա ճիշտ հակառակն է տեղ ունենում եւ փաստացի չաջակցելով Հայաստանին, նրանք ակնարկներ են տալիս ադրբեջանական կողմին, որ կարող են շարունակել իրենց այդ քաղաքականությունը, մեծ վտանգ ստեղծելով առաջնորդին հենց Ռուսաստանի համար։ Իհարկե, մենք կարող ենք մեկ ամիս պայքարը, երկու, երեք հաղթել Ադրբեջանին, անգամ եթե դա լինի մեծ կորուստների գնով, բոլոր դեպքերում մենք կարող ենք այդ վտանգը կասեցնել, բայց եթե հանկարծ այս պատերազմը վերածվի Կովկասյան պատերազմ, եթե հանկարծ նույն Ադրբեջանում բնակվող թավիչները, ավարները, լեզգինները փորձեն օգտվել այդ պահից, այդ ազգային շարժումներ բարձրացնել, ազգային խնդիրներից խոսեն, ապա դա տեղափոխվելու է Դաղստան, և Դաղստանում այդ ռումբը պայթելու է ուշ թե շուտ։ Ռուսաստանը Դաղստանում է առաջի պատերազմի ժամանակ, նրանք Չեչնիայի խնդիր ունեին, Ինգուշեցիայի խնդիր ունեին, մենք տեսանք, թե ինչ էր տեղ ունենում Ռուսաստանում։ Ես վստահեցնում եմ, որ լայնամասշտաբ պատերազմը սկսելու դեպքում այդ գործընթացները տարածվելու են նաև այնտեղ, և Ռուսաստանը ընդնելու է իր իսկ փորած փոսը։ Հուսանք, որ Ռուսաստանը իսկապես գիտակցում է, բայց նշանակում է, որ նաև Ռուսաստանը շարունակելու է զենք վաճառել Ադրբեջանին։ Համենայն դեպս Երևանում Մեդվեդևը խուսափեց այդ հարցից, ես առավել քան համոզված եմ, որ այո, շարունակելու է։ Գիտեք, Ռուսաստանը թերևս վաղուց էին պլանավորում, այսպես ավելի մեծ օպերատորի դեր ստանձնելու այդ դերակատարում, ինչպես կարող են նաև լինել, և մերձավոր արևելքում կիրառեցին դա, սկզբից օգնելով Ասադին, հասկացան, որ ներքաշմեն հակամարտության մեջ, հետո ինչ-որ չափով ավիացիան դուրս բերելով միջազգային կոալիցիաներ հետ համագործակցելով, դարձան ընդհանուր մերձավոր արևելքի քաղաքական գործուններից մեկը, այսինքն սկսեցին հստակ չաջակցել կոնկրետ մեկին, այլ փորձեցին ավելի գլոբալ դերակատարում ստանալ։ Կարելի ասել, որ մերձավոր արևելքում դա նրանց հաջողվեց, և փորձարկված մեխանիզմ սխեմայի հետ հիմա փորձում են նույնը անել նաև Հարավային Կովկասում։ Ռուսաստանը իսկապես հիմա ագրեսիվ քաղաքականություն է արում իր հարակի ստարածաշրջաններում, այսինքն փորձում է իր ազգայությունը վերականգնել, տեսնում ենք, որ նոր միություններ են ստեղծվում, կամ այսպես հետ խորհրդային տարածաշրջանում եզրերը մեծացնելու ինչ քայլեր են անում, և կարծում եմ, Ռուսաստանը հիմա գտնում է, որ հարմար պահ է Ադրբեջանի նույնպես իր այդ ազգայության գոտի ներքաշելու համար։ Եվ ըստ էության նրանք առաջարկում են բացառապես սեփական շահերով, դա մեզ համար վիրավորական է, դա չի արդա արդար չէ մեր դիրքորոշման մեր բայց կարծում եմ սպասելի էր բայց կարծում եմ սպասելի էր այո եւ նորություն չէր մեզ համար իսկ ո՞րն է Թուրքիա դերակատարում այս ամենում Թուրքիա միակողմանի աջակցում է Ադրբեջանի դրա մասին բարձրաձայն խոսում են իրենց իշխանությունները չեն թաքցնում եւ նախագահի մակարդակով եւ վարչապետի ատոչ նախարարի մակարդակով Այս Թուրքիան իսկապես լուրջ ռիսկեր ունի այստեղ։ Ես արդեն ասացի, որ հակամարտությունը աշխարհաքաղաքականն ապարտվել է Ռուսաստանին, թե Սև Սովիաբազանում, և թե Մերձավոր Արևելքում։ Լուրջ ջանքեր էին ներդրել, բավական լուրջ գումարներ էին ծախսել, ինչ-որ կառույցներ են ստեղծել, պահել, աճեցրել, կես ահաբեկչական, կեսը քաղաքական և այլն, բայց եկավ ռուսական զինված ուժեր, և այդ ամենը ոչնչացվեց։ Հիմա Ռուսաստան-Թուրքիա աշխարհաքաղաքական հակամարտությունը իրականում կարելի ասել 3 և կես, հա, տարածաշրջաններում են տեղ ունենում, որից մեկը Հարավային Կովկասն է։ Այսինքն Թուրքիան, եթե դրդեր Ադրբեջանի լայնամասշտաբ պատերազմի, նա կկործներ այստեղ ադրբեջանական գործոնը որպես հենակետի համար։ Թուրքիան չունի այդ պոտենցիալը այսօր միջ լիարժեքորեն ներգրավելու այդ հակամարտության մեջ, ինքը, ինչպես արդեն ասացի, երկրի ներսում խնդիրներ ունի լուծելու և ունի մերձավոր արևելքում այդ վերջին հնարավորությունները փրկելու բավական լուրջ խնդիր։ Եվս մեկ հակամարտություն հարակից տարածաշրջաններում ամենայն հավանականությամբ կամ դատելով նախկին երկուսի տրամաբանությամբ կնշանակեր նաև պարտություն այստեղ, այսինքն ընդհանրապես Թուրքիայի ազդեցության թուլացում Հարավային Կովկասում։ Դրա համար Թուրքիան չէր ցանկանա այստեղ տեսնել այդ հակամարտությունը, բայց կցանկանա, որպեսզի իմ նշած այդ Ալիևի նոր մարտավարությունը, հա, կարճ հարցակում և պատերազմի դադարեցում և այլն, հետո արդեն ուժի դիրքերից պարտադրում իրեն դիրքորոշման, դա կուզեր տեսնել, և ես ավելի քան համոզված եմ, որ Ալիևի Թուրքիա կատարած այդ ընթացքում, երբ որ մենք տեսանք, թե ինչպես էին համբուրվելով բաժանում Էրդողանից, նման համաձայնություն Էրդողան Ալիևին տվել է և նաև երաշխավորել է, որ ամեն ինչ կանի, որպեսզի ձախողման դեպքում պատերազմը շուտ դադարեցվի, և Ադրբեջանը գոնե թերազմական կորուստներ չկրի։ Եթե միակ բանը, որ չեն հաշվարկել, դա
հակահարված է այս ուժեղ աստիճանը։ Կամ մոռացել էին։ Այո, կարծես թե հրադադար է, բայց գիտեք, հազարից ավելի դիակներ պետք է ինչ-որ միտե թաղեն։ Այսինքն Ադրբեջանի ներքին հասարակական կյանքի մասին որոշակի արդեն բացահայտումներ ունեք, եթե այսպես մենք կարող ենք ասել, երկար ժամանակ նրանք պահում են դիերը, հետո նոր են ասում կամ շատ հետաքրքիր, մի քանի օր առաջ Ադրբեջանի նախագահի կինը, չեմ ուզում առաջ տիկին ասել, բայց Մեհրիբան Ալիևան մսկիտներից մեկում այսպես հիշատակի երեկոյեր կազմակերպել շահիդների, դա բարեսիրում եմ ես այդ բառը, եւ նրանց մայրերին էին հրավիրել, եւ Ադրբեջանը պարզապես ցնցվել էին, խոսում են 30 հոգի կորուստի մասին, մոտ 300 կորուստի մասին, բայց այդ հոգեհանգստի արարողությանը ներկային մոտ 300 մայրեր եւ մեծ դահլիճ էր գծված, ամբողջը սկում էին, լացում էին եւ Ադրբեջանը ուղղակի սարսափեց այդ կադրերից։ Հասկանում են, որ բոլորին չէ հնարավոր չէր կանչել, հա, այսինքն կանչել են նրանց, ում հնարավոր էր, եւ այդ թիվը արդեն 300-ից անցել։ Հետեւաբար այնտեղ հետեւություններ անում են։ Խոսքը մայրաքաղաքի մասին է Բաքվից, նրանք ովքեր ապրում են սահմանամերջ շրջաններում, որոնք արդեն քանի օր է վառ զբունում ասա փողոցներում եւ մեքենաներում են ապրում եւ փորձում էին անգամ կանգնեցնել ադրբեջանական բանակի հարձակումը ճանապարհ փակելով, հասկանալով, որ դա վերջին հաշվով բանակը գնալու է, իրենք մնալու են եւ վայելելու են այդ ամենի հետևանքները։ Սա արդեն հայտ է, փաստը սոցիալական ցանցերում տարածված է, դժգոհությունը շատ մեծ է, միանշանակ այդպես է, եւ կարծում եմ, որ այնտեղ հասարակական տրամադրությունների մասին խոսելուց պետք է օգտագործել բացառապես մեկ բառ, դա հիասթափություն, վախ եւ ընդհանրապես անհասկացություն, թե ինչու համար այդպես տեղում ենք։ Այսինքն Բաքվում պատկերացնում են, թե ինչ է կատարվում սահմանում կամ ինչ է կատարվել սահմանում, եւ սահմանապահ, այսպես ասենք, գյուղերի կամ բնակավայրերի բնակիչները, բնականաբար մենք տեսնում ենք հեռախոսակապի կամ առանձին կադրերի միջոցով այս ամենը հաղորդում են իրենց հասարակությանը։ Ուզում եմ ասել, մեր հասարակությունը գիտի, որն էր վերջին նպատակը, ինչու համար ենք մենք պայքարում, իսկ ադրբեջանական հասարակությունը։ Ադրբեջանական հասարակությունն էլ արդեն ենթադրում ինչի համար են իրենք ներքաշում, եւ միակ ենթադրությունը, որ կա, դա Ալիևի անձնական ամբիցիաներն էին։ Ալիևը խոստանում էր Էլդորադո, հարուստ տնտեսության երկիր, բայց մենք տեսնում ենք, որ չկա, եւ այս ադրբեջանցիները առավել եւս տեսնում են, որ չկա։ Ընդամենը կես տարի առաջ մենք տեսանք, թե ինչ բարենային ճգնաժամ էր առաջացել խանութներում, սովորական հացի խնդիր պետք է լուծեին եւ չեն կարողանում լուծել։ Ավելին, Ադրբեջանը բանակի ծախսեր էր կրճատում, պայմանագրային զինծառայողների աշխատավարձները, եթե կիսով չափ կրճատվեցին եւ այլն, այսինքն ընդհանուր հիասթափության մթնոլորտում որոշել էր պատերազմ սկսել։ Եվ փաստացի հիասթափության եւ տխրության օր առիթ տվել այդ ժողովրդին։ Մեղքեն, իրականում մեղքեն, ես սա չեմ ասում որպես այսպես հայ, հա, որը ցանկանում է տեսնել այդ պատկերը Ադրբեջանում, ես ավելի վատ պատկեր եմ ցանկանում այնտեղ տեսնել, բայց մարդկային հասկանում եմ, որ իրենք ներքաշվել են մեծ սադրանքի մեջ, որի միակ և արդարացված իրենց համար, հա, Ալիևի համար միակ և արդարացված խնդիրը, որ կարող է լուծել, դա իր անձնական շահն է, իր և իր ընտանիքի անդամների անձնական շահն է։ Եվ պարոն Մելիք Շահնազարյան, եթե հրաժամ իհարկե համանապակ է, բայց մենք չենք կարող չխոսել այն մասին, որ իսկապես ռազմական փորձագետներն ավ նշում են, որ մարտական ուղուկեսից պետք չէ կանգ առնել, մենք ունենք արդեն նախկին փորձը եւ ինչ որ նոր պայմանավորվածությունների մասին խոսել ճիշտ չէ։ Եվ առասարակ, ինչ պայմանավորվածությունների մասին է խոսքը եւ ինչպես եք դիտարկում փորձագետների այս կարծիքը։ Ես իհարկե վստահ եմ, որ Ադրբեջանին պետք է պարտադրել խաղաղություն, դա միանշանակ այդպես է։ Հիմա տեսեք, մարտական կես խնդրի մասին, հա, կապված է թե ինչ խնդիր է դրված մեր առջև։ Որպես ռազմական հաղթանակ, այո, մենք հերթական անգամ ունեցանք ռազմական հաղթանակը։ Հիմա կարծում եմ, որ կարևոր է, որ հերթական անգամ այդ ռազմական հաղթանակը չկորցնենք դիվանագիտական հարթակներում միջազգային։ Ադրբեջանը փորձում էր հաղթել, չկարողացավ, հիմա նա փորձում է դա անել քարոշության միջոցով կամ հայտարարությունների միջոցով, այսինքն այն խնդիրը, որ ստացվեց գուցե ռազմին դաշտում, փորձում է այդպես բոլոր դեպքերում ներկայացնել։ Ինչ իմ կարծիքով դեռևս չի հաջողվում, աշխարհը տեսա, որ հարձակվել է փոքր Արցախի վրա եւ պարտվել է կորուստներով ետ շփրտվել եւ այլն։ Սա այս ամենը կա։ Դրա համար կես ճանապարհը ինձ համար այսպիսին է, հա, եթե
դիվանագիտական դաշտում Ադրբեջանի ջախջախելու համար լրացուցիչ փաստաթղթեր են պետք ռազմական, ուրեմն միանշանակ պետք է դա անել։ Միանշանակ պետք է գնա, հատկապես երբ որ նաև գիտակցում ենք, որ սահմանից այն կողմ են գործում ենք մեր հայրենիքի հետ։ Ես ինքս բնիկ ոսկանապատից եմ եւ ոսկանապատը մոտ 14-15 կիլոմետր հեռավորությամբ այն կողմ է գտնվում սահմանից։ Այսինքն մենք դեռ ունենք պահանջներ, դեռ ունենք ստանալիքներ այդ պետությունից եւ պետք է անենք։ Բայց քաղաքական տեսակետից Ադրբեջանի կապիտուլացիան պետք է լիարժեք լինի։ Եթե դրամը անհրաժեշտ է շարունակել մարտական գործողությունը, պետք է շարունակի։ Եթե ոչ, ես կարծում եմ, որ այնքան այս աստիճանով այդ խնդիրը կարելի է լուծել, ուրեմն պետք է փորձել այդ ճանապարհով գնալ։ Եվ տեղեկատվական անվտանգության կանոններից ելնելով վիրտուալ պատերազմում նշեցիք, որ արդեն իսկապես Ադրբեջանը դեռ ուշքի չի գալիս, այդուհանդերձ սոցիալական ցանցերում հասարակաղաքացիների պաշտպանվածության եւ տեղեկատվություն ստանալու թափանցիկության մակարդակի մասին խոսենք։ Կարծում եմ այս օրերին նաեւ մենք շատ պատշաճ ձևով դիմագրավեցինք թշնամուն, այսօր ինչ է կատարվում, դուք ակտիվ եք սոցցանցերում։ Սոցցանցերում այո, փորձում եմ հնարավորինս ակտիվ լինել, որտեղ իսկապես տեղեկատվական հոսքերը շատ մեծ են եւ բազմաբնույթ են իրենք, տարբեր երկրներից են գալիս, իսկ Ադրբեջանից առավել եւս ապա տեղեկատվության մի մեծ ալիք է, որ աշխատում է, ինչպես արդեն ասացի, այն հարցին չկարողացան լուծել ռազմի դաշտում, փորձում են քաղաքական մեթոդներով այդ հարցը լուծել, այդպիսի իրականություն նկարել։ Դա, բայց ասեմ, որ նախ եկեք հայկական կողմի, հա, գործողությունից։ Ես կարծում եմ, որ Արցախի պաշտպանության բանակի մամուլի ծառայությունը այս անգամ աննախադեպ մեծ եւ լավ ծառայություն մատուցեց ամբողջ հասարակությանը, շատ արագ տեղեկացնելով, թե ինչ է տեղի ունենում սահմանում։ Գիշերվա ուշ ժամերին կլիներ, թե լուսադեմին, թե ցերեկը եւ այլ ցանկացած իրավիճակային փոփոխության մասին հասարակությունը ժամանակին տեղեկացվում էր եւ հասարակությունը վստահում էր այն ինֆորմացիան, որը ստանում էր պաշտպանության բանակից։ Դա կարևոր հանգամանք էր, որովհետեւ մեծ հաշվ ամբողջ տեղեկատվական քաղաքական աշխատանքներ հիմնվեց հենց պաշտպանության բանակից եկող եւ նաեւ պաշտպանության նախարարության Հայաստանի եկող այդ տեղեկատվության հիմքի վրա։ Այսինքն, բացի նրանից, որ մենք ունեինք նյութ, այդ նյութը նաեւ պատնեշ էր հանդիսանում Ադրբեջանից եկող հնարավոր տեղեկատվության համար։ Դրա շնորհիվ է, որ Ադրբեջանը չկարողացավ ազդել հայ հասարակության տրամադրությունների վրա, չկարողացավ իր համար ցանկալի իրականություն նկարել մեր շրջապատում։ Եվ հակառակը ինֆորմացիան, այսինքն նույն այդ ինֆորմացիան, որ ստանում էինք առաջնագծից, շատ ակտիվ տարածվում էր Ադրբեջանում եւ ստացվեց, որ հասարակությունը իրենց տեսնելով իրենց սկզբին, որ ներ մեղմ ասած ոչ այսպես պատշաճ տեսքով, հա, գետին ընկած եւ այլն, բայց տեսնելով այդ ամենը հասկացան եւ հիշեցին պատերազմի դեմքը, որը կարծում եմ Ադրբեջանում թարմ էր այդ հիշողությունը, դեռևս առաջի պատերազմը սկսած։ Այս տեսակետից այո, մենք կարողացանք ազդել իրենց հասարակության վրա եւ կարողացանք դիմակայել իրենց ազդեցությանը մեր հասարակության վրա։ Հիմա տեղեկատվական պատերազմը այսպես երկրորդ փուլն է, ավելի գլոբալ, ամեն մեկը փորձում է դաշնակիցներ գտնել միջազգային մամուլում, փորձագիտական շրջանակներում եւ այլն, բայց այս դաշտը գիտենք օվկիանոսի պես մեծ է, ինչքան աշխատես, այնքան աշխատելու տեղ կա եւ հնարավոր չէ ամբողջությամբ փակել։ Բայց բոլոր դեպքերում նորից կարող եմ ասել, որ իրականությունը ընկալում այս կոնֆլիկտի որը կամ միջազգային հանրություն, դա այն է, որ Ադրբեջանը արձակվեց փոքր Արցախի վրա, փոքր Արցախը Ադրբեջանի քթին համարժեք պատասխան տվեց եւ ետ շպրտեց իր դիրքերը։ Սա կարևոր է հետագա քաղաքական գործընթացների համար եւ պետք է ասեմ, որ այստեղ հաջողությունները լուրջ են։ Իսկապես այսօր կարևոր է բոլորիս միասնականությունը առաջնագծում, թիկունքում, բոլոր օղակներում եւ ոլորտներում։ Իհարկե շատ ընտանիքներ դառնացան կորստի ցավից, բայց մենք միասին ենք, ուժեղ ենք եւ մեր պայքարը իսկապես արդար է։ Եվ վերջում մեր հեռուստադիտողներին, արցախցիներին, այն զինվորականներին, ովքեր առաջնագծում են, կարծում եմ ձեր փորձագիտական ու զուտ փորձագիտական կարծիքը դիտեք, մեր հաղթանակ պարգևեցին եւ այդ հաղթանակը թանկ է, որովհետեւ վերահաստատում է այն իրողությունները, որոնք մենք ունեցել ենք 94 թվական եւ տեսել ենք, ապրել ենք այդ օրերը, հա, սա կարևոր է։ Մաղթանքս մեկն է, այսպես սխկացիկ։ Շնորհակալություն, պարոն Մելիք Շահնազարյան, այսքանը բարեկամներ այսօրվա համար։